Արդասակար, երրորդ կարգի դիպլոմ ստանում է Գյումրու համայնքապետարանի Շերյանի անվան ԱԲՑ դասակարգումներով, հայրեն կատարումներով ու մրցակցային ոգով կայացավ Հայաստանի երգչախմբային հանրապետական մրցույթ փառատոնը Գյումրու համայնքապետարանի մշակույթի և երիտասարդության հարցերի բաժնի նախաձեռնությամբ։ Հանրապետության 5 մարզերի 10 համայնքներից Գյումրիում կամերային դահլիճի բեմին ներկայացան 17 երգչախմբեր։ Արդեն 3 անգամ անընդմեջ անցկացվող փառատոնն այս տարի մշակութային քաղաքում մեկտեղեց շուրջ 500 անդամների։ Համապատասխանաբար բոլոր երգչախմբերը ստացան պարգևներ։ Ամեն դասակարգում առաջին, երկրորդ, երրորդ կարգի դիպլոմներ տրվեցին։ Այս տարի եղավ նաև մեծ մրցանակ պարգևը։ Խաղարկվում է իհարկե նաև մեծ մրցանակ, որը միշտ չէ, որ ժյուրին գտնում է այն երգչախմբին, որին տալիս է։ Այս տարի բայց ունենք մեծ մրցանակ ցանակակիր եւ հուսամ, որ դա լրացուցիչ խթան կդառնա երգչախմբի համար։ Հայաստան երգչախմբային փառատոնի մեծ մրցանակակիրը Բարթուի Կարգ դասակարգմամբ փառատոնին մասնակցեցին առանձին պրոֆեսիոնալ երգչախմբերը, երաժշտական բուհերի և քոլեջների, ինչպես նաև երաժշտական և արվեստի դպրոցների երգչախմբերը։ Կարգ B-ում մասնակցություն են ունեցել արվեստի և երաժշտական դպրոցների երգչախմբերը, իսկ C-ում հանրակրթական դպրոցների, մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնների, մշակութային և հասարակական կազմակերպությունների երգչախմբերն են մասնակցություն ունեցել։ Փառատոնին մասնակիցների թիվը տարեց տարի ավելանում է։ Ունեցանք նաև մասնագիտական քննարկում, սա փառատոնի կարևորագույն հատվածներից մեկն է, որովհետև բացի հաղթողներին որոշելուց մեզ համար շատ կարևոր է ստեղծել նաև փորձի փոխանակման, մասնագիտական քննարկման հարթակ և իհարկե խմբավարների համար ստեղծել հնարավորություն շփվել ոլորտի պրոֆեսիոնալների հետ և լսել մասնագիտական հանձնախմբի կարծիքը։ Ժյուրիի անդամներն, ովքեր գնահատել են երեխաներին, կարևորում են նմանատիպ փառատոների իրականացումն ու մասշտաբների ընդլայնումը։ Ովքեր առիթ են տալիս, որ այս երեխեքը այսօր տոն ունենան, անկախ ամեն ինչից, այսքան երկու երեխա մի տեղում, սա տոն է, ես ձեզ բոլորին շնորհավորում եմ։ Երգչախմբային արվեստը հատկապես կարևոր նշանակություն ունի, ընդհանրապես իրար հետ ինչ-որ բան անելու, իրար հետ ստեղծագործելու, իրար հետ երգելու։ Քեզ համար Հայաստան փառատոնի խորհրդանշական երգն այս տարի Շառլ Ազնավուրի հայտնի ստեղծագործությունն է։ Փառատոնի ավարտին այն կատարեց Գյումրու արվեստի և երաժշտական դպրոցների միասնական երգչախումբը, շուրջ 200 մասնակցով։ Երաժշտության գործիքավորումը Անի փողային նվագախմբի տնորեն Արմեն Ձամուկաշվիլիին է։ Այսպիսով ազդարարվեց նաև Շառլ Ազնավուրի 100-ամյակին նվիրված միջոցառումների շարքը, որոնք պարբերաբար տեղի կունենան տարվա ընթացքում։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, Հայկ Գաբրիելյան, այսօր։